Հայաստանին զինելը կարող է կրկին հանգեցնել պատերազմի բռնկման, ադրբեջանցի պաշտոնյա, Aurora News KTM-ը գրում է։ Որոշ պետությունների կողմից Հայաստանին զենքի տրամադրումը կարող է պատերազմի վերսկսման պատճառ դառնալ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության պետ Ալինա Գևը, հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Խոսելով տարածաշրջանում առկա իրավիճակի մասին, նա Գևն ընդգծել է, որ այն ժամանակ, երբ բարենպաս հնարավորություն կա տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու համար, անթույլատրելի է, որ որոշ պետություններ զինեն Հայաստանին։ Անթույլատրելի է, որ որոշ պետություններ զինեն Հայաստանին տարածաշրջանում իրավիճակը կրկին սրելու նպատակով և նման գործողությունները կարող են պատերազմի վերսկսման պատճառ դառնալ։ Երևանում ունենալով երկուստեք բավարարող Նիկոլ Փաշյանի ֆիգուրը, Մոսկվան և Վաշինգտոնը կարող են լրել հայության վերջին հատվածը աշխարհով մեկանալու իրենց համատեղ ծրագրերի մասին։ Սակայն այդ լրությունը չափազանց վերջախոս է, ու մի օր երկուսի քթից է գալու։ Եվրամիությունը որոշել է Ռուսաստանին դուրս մղել կենտրոնական Ասիայից ու Անդրկովկասից, և չի փորձում թաքցնել դա, հայտարարել է ՌԴ-ի ագենախարար Սերգեյ Լավրովը Մոսկվա Կրեմլ-Պուտին հաղորդմանը տված հարցազրույցում։ Եվրամիությունը չի թաքցնում մեզ ամեն կերպ զսպելու, կենտրոնական Ասիայից և Անդրկովկասից դուրս մղելու իր մտադրությունները, դա չի ստացվի, ասել է ՌԴ-ի ագենախարարը։ Լավրովն ասել է, որ Ռուսաստանը պատմությամբ կապված է այդ տարածքների հետ, և ոչ մի տեղ անհետանալու մտադրություն չունի։ Մեր գործընկերներն ու դաշնակիցները դա շատ լավ գիտեն։ Իսկ ԱՄՆ-ն ունի նման մտադրություն, հարցը կարևոր է, քանի որ Մոսկվան համարում է, որ Եվրամիությունը դարձել է ԱՄՆ-ի խամաճիկը։ Բանն այն է, որ այսօր Ռուսաստանը ներկայիս տեսքով դակավին գոյություն ունի բացառապես ԱՄՆ-ի ողորմածությամբ։ Վաշինգտոնը անհրաժեշտ ծավալի է որակի զենք չի տրամադրում Ուկրաինային, այդպես կարգավորելով ՌԴ տրանսֆորմացիայի տեմպը, ԱՄՆ-ն է աջակցում, եթե ոչ առաջնորդում և լեգիտիմացնում Ռուսաստանի ծրագրերն Արցախը օկուպացնելու և Հայաստանի պետականությունը կազմալուծելու հարցում։ Այս երկրորդ դեպքում նա անգները կարգավորում է Կովկասից, հեռանալով Ռուսաստանի ռազմավարության տեմպը, չէ՞ որ Մոսկվան կարող է լքել Կովկասը միայն Հայաստանի վերածումից հետո, հակառակ դեպքում ինքն է կազմակերպվելու։ Նիկոլ Փաշինյանը Փարիզի խաղաղության 6-րդ համաժողովի շրջանակում մասնակցել է համագործակցության մրցակցության պայմաններում, խաղաղության կերտում և ավելի ապահով աշխարհի կառուցում թեմայով պանելային քննարկմանը և պատասխանել ներկաների հարցերին։ Մասնավորապես, Ֆրանսիայում Բաքվի դեսպանի ճառին հավանություն տալով, միաժամանակ Փաշինյանը ուշադրություն է հրավիրել Բաքվի ռետորաբանության վրա, որով Հայաստանի Հանրապետությունն անվանում է արևմտյան Ադրբեջան և որը Հայաստանի Հանրապետության դեմ նոր պատերազմ նախապատրաստելու հայցակարգ է։ Բաքվի դեսպանի Ֆրանսիայի կողմից Հայաստանին զենք մատակարելու վերաբերյալ հարցադրմանը Փաշինյանը պատասխանել է, թե յուրաքանչյուր ինքնիշխան երկիր հնարավորություն ունի ունենալ բանակ, քննարկման մոդերատոր, Մոնտեին ինստիտուտի հատուկ խորհրդական, Միշել Դյուկլոզը անմիջապես միջամտել է, յուրաքանչյուր երկիր ունի իրեն պաշտպանելու իրավունք, ես ասացի հնարավորություն, ես պետք է ասեի իրավունք, կմկմացել է Փաշինյանը, շարունակելով բարբաջել խաղաղության և խաղաղ պայմանագրի մասին, ճիշտ է, Ադրբեջանն էլ է զինվում, բայց մեր ուղերձը խաղաղությունն է։ Ինչն է այստեղ խնդիրը։ Երկիրը պաշտպանելու իրավունքը ենթադրում է պարտավորություն և պատասխանատվություն։ Ինչպես խուսափում և Բաքվին այդ կապակցության բարեբերաբար ամուր իրաշխիքներ է տալիս Նիկոլ Քապը ագենտուրային խմբակը արևմտյան Ադրբեջան հայցակարգի շրջանակում։ Նոյեմբերի 10-ին Gallup International Association կազմակերպությունը հրապարակեց հերթական սոցիոլոգական հարցման տվյալները, ըստ որոնց հարցված քաղաքացիների 80%-ը չի վստահում քաղաքական որևէ ուժի, շուրջ 55%-ը չի վստահում Փաշնյանին, Նիկոլ Փաշնյանի աշխատանքը չի հավանում հարցվածների 52.6%-ը, ԱԺ-ի 64%-ը, նախագահին 53.7%-ը, Ար68 TV-ի ռևի օրտաշարի եթերում քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մամլի անդամ Միքայել Նահապետյանը հրապարակված սոցիոլոգական հարցման նման պատկերի պատճառ համարեց հայ հասարակության, այլևս երազանք չունենալուն ու պետության հետ կապված պլանների բացակայությանը։ Այս թվերի պատճառն այն է, որ Հայաստանի քաղաքացիները զրկված են երազանքից, ապագայի հուսալի պլանից, մարդիկ չգիտեն, ամեն ինչ դեպի ուր է գնում, հասն այն է, որ այսպես կոչված խաղաղության ճանապարհով գնալիս հայ ժողովուրդը ստացել է 4-5 ռազմական խոշոր էսկալացիա մարդկային և տարածքային կորուստներով, արժանապատվության ոտնահարմամբ։ Մեզ սա են տվել, թեև կառավարող ուժը խոսում ու խոսում է խաղաղություն բերելու մասին, ասաց Միքայել Նահապետյանը, նրա խոսքով խաղաղությունը լոկ խաղաղության մասին կենացները չեն, խաղաղությունը առաջիներթին նշանակում է ուժերի բալանս և հարաբերականորեն արդարացի պայմաններ, իսկ խաղաղության մասին խոսող Նիկոլ Փաշինյանը ոչ մեկն է անում, ոչ մյուսը։ Հայաստանի իշխանության առաջարկած խաղաղության մոդելը հետևյալն է, համաձայնել այն ամենին, ինչ մեզ առաջարկում են ուրիշները, Հայաստանի իշխանությունը մեզ որպես որբե նկարագրում, այդ մասին ասում է, թե ինքնիշխանության միակ տարբերակը հնազանդեցումն է, մեզանից ուժեղ պետություններին, ասաց Միքայել Նահապետյանը, Փաշինյանին համարելով Հայաստանը հնազանդեցման և ոչ թե ինքնիշխանության տանող երկրի ղեկավար։ Խոսելով Փարիզում կայացած խաղաղության 6-րդ համաժողովում Փաշինյանի կողմից իրեն ինքնիշխան երկրի ղեկավար ներկայացնելու մասին, Նահապետյանը շեշտեց,
ուշագրավ է, որ ինքնիշխանության մասին խոսում է մի մարդ, որն Արցախի հայերի իրավունքներն ու անվտանգության, Հադրութի և Շուշիի դեօկուպացիայի, Կարմիր գծերի մասին էր խոսում, բայց որևէ խոսում չկատարեց, հատեց իր կողմից հաշակված Կարմիր գծերը, ու Արցախը դարձրեց Ադրբեջան։ Մենք խոսում ենք ստախոսների վարած քաղաքականության մասին, ճանապարհի կեսից սկզբունքները փոխողների, Կարմիր գծերի խախտողների մասին։ Մենք խոսում ենք մեկի մասին, որը միակողմանի ստորագրել է մի փաստաթղթիտակ, որով հայտարարել է, որ Ադրբեջանը Հայաստանում տարածքներ ունի։ Նա իր այդ քայլով Ադրբեջանին մեր դեմ պատերազմ սկսելու իրավունք է տվել։ Պաշինյանը ստորագրել է փաստաթուղթ, որով Ադրբեջանին հիմք է տալիս հարձակվել Հայաստանի վրա, Դավոշի գյուղերը վերցնելու համար։ Իսկ եթե Ադրբեջանը հարձակվի, դրան միջազգային կոշտարձական չի լինելու այնպես, ինչպես շեղավ Արցախի դեպքում։ Ինչու պետք է լինի, եթե Պաշինյանը Գրանադայում ստորագրել է փաստաթուղթ, որով կրկնում եմ, միակողմանի ասել է, Հայաստանում կան ադրբեջանական գյուղեր, կամ ինչպես էինք իրեն համարում ինքնիշխան երկրի ղեկավար, երբ իր երկրի գլխավոր շտաբի պետի ընտանիքի անդամները այլ երկրի քաղաքացիներ են, ԿՇ պետի, այլ երկրի քաղաքացի լինելն էլ դեռ հարցական է, ասաց քաղաքացու որոշում կուսակցության անդամը շեշտելով, Փաշինյանը հայ ժողովրդին հարամցնում է եզի կարգավիճակ, որը չի կարող ունենալ նպատակներ ու պլաններ, որը պարտավոր է քարշտալ այն ծանրությունը, որն իր վզից կկապեն այլոք, ասում ենք ինքնիշխան, աբսուրդ է, երբ քո երկրում գործարան կառուցելու արդյոք դու պարտավոր ես համաձայնեցնել այլ երկրի կառավարության հետ, կամ այլ պետության դրոշը տեղադրել, որ կարողանաս կառուցել, ինչ ինքնիշխան, ոսկե զրապակեց Միքայել Նահապետյանը։ Մեծյուտնյակի երկրները անհանգստություն են հայտնել Լեռնային Ղարաբաղի հայերի տեղանվան առթով։ Այս մասին նշվում է Տոկիոյում յուտնյակի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների համատեղ հայտարարությունում։ Մենք խիստ անհանգստացած ենք Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների իրականացումից հետո Լեռնային Ղարաբաղի հայերի տեղանվան հումանիտար հետևանքներից։ Մենք ոչ ենք անում Ադրբեջանի լիովին կատարել իր պարտավորությունները միջազգային հումանիտար իրավունքների շրջանակում և ողջունում ենք նրանց հումանիտար կարիքներն ապահովող բավարարման ջանքերը, որոնք ստիպված հեռացել են իրենց տներից։ Ճիոթը աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև կան և երկարատև խաղության ազատման քայլերը, ուժի չկիրառման, ինքնիշխանության արգման, սահմանների անխախտելության և տարածքային ամբողջականության սկզբունքների իման վրա, ասում է հայտարարությունում։ Ջիոթը այսպիսով օրինականացնում է Բաքվի ցեղասպան գործողությունները։ Նկատենք, որ հայտարարության մեջ խոսք չկա Բաքվի ռազմական գործողության դատապարտման, ռազմական ագրեսիայի հետևանքների վերացման, Արցախի խնդրի քաղաքական կարգավորման, նիկ մեծամասնյան քաղաքական իրավունքների և վերադարձի մասին։ Իսկ մենք կոչ ենք անում Ադրբեջանի լիովին կատարել իր պարտավորությունները միջազգային հումանիտար իրավունքների շրջանակում արտահայտությունը Ջիոթի, Բաքվի գործողությունները առաջնորդելու ինքնախոստովանությունը։ The Guardian-ը հոդված է հրապարակել, ըստ որի Global Witness քարոշական խումբը պնդում է, որ Ադրբեջանում British Petroleum-ի վարելեկային հանածոյի նախագծերն օգնել են ֆինանսավորել ռազմական ագրեսիան Ղարաբաղի հայերի դեմ։ Չնայած 2020 թվականից ի վեր Ադրբեջանի կառավարությունը միլիարդավոր դոլարների փոխանցմանը, ըստ միջազգային այս լրատվամիջոցի Global Witness իրավապաշտպան ՀԿ-ն նշում է, որ բրիտանական նավթային ընկերության կողմից շահագործվող երկու խոշոր նավթագազային նախագծերում Ադրբեջանի մասնաճաշինը 2020 թվականից ի վեր ավելի քան 4 անգամ ապահովել է իր ռազմական ծախսերը։ Ոսկե Լեռնային Ղարաբաղի տարածքում պատերազմի բռնկումից հետո ընկած ժամանակահատվածի մասին է ՀԿ-ի վերլուծությունը ցույց է տվել, որ Ադրբեջանի տնտեսական կախվածությունը Անգլիայից իր ամենամեծ օտարերկրյա ներդրողից անողակորեն օգնել է ֆինանսավորել վիճելի տարածաշրջանում էթնիկ հայերի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիան, որը ստիպել է ավելի քան 100 000 մարդու լքել տարածքը սեպտեմբերի սկզբից։ Նույն ամսին British Petroleum-ը ներկայացնող բարձրաստիճան դեմքեր, այդ թվում նրա նախագահ Հելգե Լունդը և նախկին գործադիր տնօրեն Ջոն Բրաունը, այցելեցին Բաքու, մասնակցելու Ադրբեջանի հանգության նախկին նախագահ Հեյդար Ալիևի ծննդյան 101-ի տոնակատարություններին և վերահաստատեցին Ադրբեջանի հետ երկարաժամկետ գործընկերության իր անձնառությունը։ British Petroleum-ը 2020 թվականից Բաքվին մատակարել է գրեթե 35 միլիարդ դոլար գազ և նավթ համաձայն արտադրության պաշտպան համաձայնագրի։ Ալիևի որդին Իլհամ Ալիևը նախագահը դարձավ իր հոր մահից հետո 2003 թվականին, ընտրություններից հետո, որոնք ԵՀԿ դիտորդները պնդում են, որ չեն համապատասխանում միջազգային չափանիշներին։ Դոմինիկ Իգլթոնը Global Witness-ի ավագ քարոզիչն ասել է, British Petroleum-ի երկարամյա համագործակցությունը Ալիևի բռնապետության հետ ֆինանսավորել է Ադրբեջանի ռազմականացումը և ագրեսիան Հայաստանի դեմ։ British Petroleum-ը ուրախ է շարունակել հորատումը, ոչինչ չսովորելով Ռուսաստանում կատարված պատմական սխալից, նշում է The Guardian-ը, շարունակելով մեջբերել Իգլտոնի խոսքերը, որ բռնակալներին ֆինանսավորելը միշտ լավ ռազմավարություն է։ Ըստ The Guardian-ի, անցյալ շաբաթ British Petroleum-ը 3-րդ ամսակում 3.3 միլիարդ դոլարից ավելի թույլ շահույթ գրանցեց, համեմատած նախորդ տարվա նույն ամիսների 8.2 միլիարդ դոլարի հետ, ինչ ենթադրությունների տեղի տվեց, որ բաժնի տոմսերի ցածր գինը կարող է դարձնել գրավման թիրախ, իսկ British Petroleum-ի խոսնակն ասել է,
որ ընկերությունը 3-11 ներկա եղել Ադրբեջանում եւ մենք հավատարիմ ենք մնում տարածաշրջանում անվտանգ։ Ռուսալ եւ ճկուն էներգետիկ բիզնեսի գործունեությանը 1990-ականներին British Petroleum-ի եւ Ադրբեջանի կառավարության միջև կնքված համաձայնագրերի համաձայն նավթային ընկերությունից պահանջում է պետությունը հանձնել հանածո վառելիքի մասնաբաժինը, որն արտադրում է այդ նախագծերից։ Նմանօրինակ պայմանավորվածությունը սովորական է նավթի եւ գազի արդյունաբերությունում, որպես օտարերկրյա ընկերությունների եւ ընդունող պետության միջև հանածո վառելիքի նախագծերի զարգացման ռիսկը ու պարգևը կիսելու միջոց։ British Petroleum-ը ունի Ադրբեջանի նավթագազային նախագծերի ամենամեծ մասնաբաժինը, այլ արտասահմանյան նավթային ընկերությունների հետ միասին։ Ներառյալ ամերիկյան Exxon Mobil ընկերությունը, նորվեգական Equinor-ը եւ ռուսական Lukoil ընկերությունը, որոնք փոքր մասնաբաժիններ ունեն նախագծում։